Սիրելիներս ողջի։ Այսօր միասին էսկիմո ենք պատրաստելու։ Մինչ այդ հիշեցնեմ, եթե ինձ դիտում եք որևէ այլ խմբում կամ որևէ այլ կայքում, իմացեք, որ իմ տեսանյութերը կարող եք գտնել YouTube-ում, ուղղակի պետք է փնտրել Արուսիա Քոխիկյան։ Այսօր էսկիմո ենք պատրաստելու, ամենահամեղ տորթերից մեկը, որ երբևէ կարելի է պատրաստել տնային պայմաններում։ Կսովորեցնեմ նրբությունները, որոնց շնորհիվ կստանանք լավ արդյունքներ։ Չեմ երկարացնի, մեր աշխատանքը շատ է։ Գնացինք։ Սկսենք կրեմից, դրա համար 400 ml կաթը դնում ենք կրակին ու հասցնում ենք եղման։ Այդ ընթացքում կրեմի մնացած բաղադրիչները պատրաստենք, օգտագործում ենք 3 դեղնոց, 3 լիքը ճաշի գտալ օսլա, ցանկալի եգիպտացորինի օսլա, ես ավելացնում եմ նաև լավ խտության համար 1 ճաշի գտալ ալյուր, ստացվում է 3 ճաշի գտալ օսլա և 1 ճաշի գտալ ալյուր և 1 բաժակ շաքարավազ։ Դեղնուցից հետո շաքարավազը լցնելիս պարտադիր պետք է խառնել անմիջապես, որովհետև շաքարան կարող է այրել դեղնուցները և գնդիկներ կառաջանան։ Եփովի կրեմի պատրաստման բոլոր նրբություններն առանձին տեսահոլովակով նկարահանել եմ, կարող եք դիտել։ Այս պահին անհրաժեշտ է մի քանի ճաշի գտալ կաթ ավելացնել, որպեսզի համասեր զանգված կարողանանք ստանալ։ Այս գործողության համար կաթը ցանկացած ջերմաստիճանի կարող է լինել, հոգ չէ։ Արդեն կաթը եռած, մի փոքր եռման կաթից ավելացնում ենք այստեղ, որ այստեղ ջերմաստիճանը մի փոքր բարձրանա։ Կրակից հեռու չգնաք, խառնելով եփեք մինչ պատրաստ լինելը։ Կրեմի որակից կախված է ամբողջ տորթի որակը։ Մի փոքր վանիլին լցնենք այստեղ, վերջում ենք ավելացնելու, քանի որ վանիլինը համից բացի նաև սպիտակություն է ապահովելու։ Մինչ կրեմը կսառի, պատրաստենք բիսկվիթը, վերցնում ենք 3 ձու։ Շաքարավազն եմ լցնում, 1/3 մասը շաքարավազի թողնում եմ, ահա մոտավորապես այսքան, բաժակս 250 ml է։ Վերցնում ենք 350 ml մածուն պլյուս թթվասեր, ցանկալի է, որ մեծ մասը լինի թթվասեր, ավելացնում ենք, անպայման պետք է տաք լինի, սենյակային ջերմաստիճանից մի փոքր ավելի տաք։ Նաև 1 ճաշի գտալ բուսայյու, ցանկացած։ Լավ խառնում ենք, գնում մի կողմ ու սկսում բեզեի պատրաստությունը։ Մեր եփովի կրեմից մնացել էին սպիտակուցներ, 2-ը վերցնում ենք և մնացած շաքարավազը։ Խառնում ենք մինչև ահա այսպիսի պինդ զանգված, պինդ պեզ է ստանանք։ Հիմա այս 2 մասերը պետք է միացնել իրար։ Մի փոքր կջրիկացնենք, որ խմորի հետ հեշտ խառնվի։ Հիմա 4 բաղադրիչները մաղելով ավելացնելու ենք, ավելացնում ենք 2 ճաշի գտալ կակաո, 1 թեյ գտալ սոդա և ալյուրը։ Մեկ ու կես բաժակ ալյուր օգտագործեցինք, ահա այսպիսի խմոր ստացվեց։ Ջեռոցն արդեն միացված է, կխելու են 200 աստիճանով։ Յուղաթուղթը դուրս ենք բերում, թողնում ենք սառչի, այդ ընթացքում զբաղվենք կրեմով։ Հիմա մոտավորապես 3 րոպե, նվազագույնը 3 րոպե հարում ենք կարակն ու դրանից հետո գտալ ավելացնում ենք եփովի կրեմը։
Հենց բիսկվիտը մի փոքր գոլացավ, ես եզրերը կտրել եմ, դուրս եմ բերել մի քանի սանտիմետրի չափով, որ բիսկվիտը շնչի։ Դա կարևոր է ու անհրաժեշտ է անել։ Պատրաստում ենք ջնարակը, 5 ճաշիկ թել շաքարավազենք ավելացնում, իդեպ լավ որակի ջնարակ ստանալու համար առանձին տեսանյութ եմ նկարահանել, իմ ալիքում կարող է գտնել, մանրուքներ կան, որ հաստատ անհրաժեշտ կլինեն։ Եվ ավելացնում ենք 3 ճաշիկ թել կակաո։ Եվ միջինը 6-ից 7 ճաշիկ թել սովորական ծորակի սառը ջուր։ Այս տորթի համար ջնարակը մի փոքր ավելի խիտ եմ անում, քան սովորաբար, որ կտրվածքում գեղեցիկ լինի, չհոսի եւ այլն։ Իսկ քանի որ խիտ ջնարակն ավելի դժվար է տարածել, հետեւաբար այն պետք է օգտագործել ավելի տաք վիճակում, քան մյուս դեպքերում, եւ բնականաբար տորթը պետք է լինի բավական սառը, որ կրեմի եւ ջնարակի շերտերը չխառնվեն իրար։ Հենց դրա համար նախապես ես տորթը դնում եմ, ինչպես բազմիցս նշել եմ, սառնարանում։ Եթե ուշացրել եք, եթե չեք նախատեսել նման գործողություն, անպայման գոնե մի 20 րոպեով տեղավորեք սառցարանում։ Սիրելիներս, ահա այսպես ստուգում ենք, թե պատրաստ է արդյոք ջնարակը, եթե բարձրությունը պահում է եւ չի հոսում, նշանակում է կարելի արդեն անջատել։ Ձիթայուղ եմ ավելացնում եւ 1 ճաշիկ գտակ կոնյակ։ Եթե ձեռքի տակ չկա կոնյակ, որևէ այլ ոգելից տարբերակով, ոգելից խմիչքով, խնդրում եմ չփոխարինեք, որովհետև կարող եք փչացնել օշատա ջնարակը։ Ահա եւ վերջ, իմ էսկիմոն պատրաստ է, տեսեք ողջ խոհանոցը սարտացոլվում է, այսպիսի գեղեցիկ փայլը պահպանվելու է, իդեպ բոլոր նրբություններն իմանալու համար առանձին տեսանյութ ունեմ, բաղադրատոմսի հետ միասին կթողնեմ նաեւ հղումը, որպեսզի կարողանաք ծանոթանալ ու պատրաստել, որ հավերժական փայլով ջնարակը ստացվի այնպես, ինչպես որ հարկն է։ Ահա եւ վերջ, էսկիմոն արդեն պատրաստ է ու կարելի է մատուցել։ Չմոռանաք ինձ փնտրել նաեւ Instagram-ում, փնտրենք այնտեղ Արուսյակ Հոխիկյան։ Իդեպ ամենակարևոր պահերից մեկը, որպիսի այսպիսի գեղեցիկ ու կոկիկ կտորներ ստացվեն, եթե այնքան էլ վստահ չեք ջնարակի խտության վրա, առաջարկում եմ պատրաստի ջնարակի մեջ ավելացնել 1 կամ 2 ճաշի գտալ ուղակի սովորական կարակ։ Այդպես ջնարակը կամրանա եւ կտրվածքներն ավելի հեշտ ու կոգիկ կստացվեն։ Ահա այսպես, այդ դեպքում իհարկե այ այսպիսի հայելային փայլը մի քիչ կպակասի, բայց փոխարենը կստանաք փայլուն շոկոլադե ծածկույթ եւ իհարկե կոգիկ կտորներ։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, նոր հանդիպան սպասելով, սիրելիներս, միջնոր հանդիպում իմ ալիքում եւ իմ խոհանոցում։